Դեռ վաղ մանկության տարիներին ոգեշնչված զինվորական հորկերպարով Խաչիկն ընտրեց հայրենիքին ծառայելու ուղին։ Հայրենիքին ծառայելու ուղին հայրենիքը պաշտպանելով։ Նա շատ լավատես էր իրեն շրջապատի նկատմամբ, զինակիցների նկատմամբ։ Ուներ բարի վերաբերմունք բոլորի նկատմամբ, անկախնանից ճանաչում էր դրանց թե չէ ճանաչում։ Դեռևս պատանեկան տարիքում Խաչիկը տարբերվում էր։ Տարբերվում էր իր սիրելու, նվիրվելու վառ ընդգծված դրսևորումներով, հախուռն էր, եռանդուն, գաղափարական։ Շատ հայրենասեր ու լավատես էր։ Զոհվելով իրեն կյանքը տվեց իրեն երեխաներին, մեր բոլոր հայերին և մեր հայրենիքին։ Ռազմամարզական վարժարանում կրթությունն ավարտելուց հետո Խաչիկը շարունակում է զինվորական պատրաստության դասընթացները արդեն ռազմական համալսարանում։ Այնուհետև, որպես դասակի հրամանատար, ծառայության է նշանակվում Արցախի պաշտպանության բանակում, վարանդայում տեղակայված զորամասերից մեկում։ Սա հենց իր ընտրությունն էր։ Սկզբունքորեն ինքն իրեն նախապատրաստել էր, որ մարտական մկրտությունը պետք է ստանար հենց Արցախում, առաջնագծի ամենավտանգավոր հատվածներից մեկում։ Այնտեղ, ուր իր կարիքն իսկապես կար, այնտեղ, որտեղ ինքն անելիք կունենար, այնտեղ, որտեղ իսկապես իր ծառայության ու նվիրումի կարիքն ունեին։ Ինքը ծառայությունից չէր խոսում, բայց իրա մասին շատ էին պատմում, շատ ծանոթներ, որ այնտեղ ծառայել են կամ զինակից ընկերներ, իր այդ անվախության, խիզախության վերաբերյալ ու իր զինակից ընկերներից մեր տանը պատմեցին, մի օր ընդհանուր, այդպես ասել էր, ես ու Ավետիսյանը և ևս մի քանի հոգի միասին մի ամբողջ գյուղերը վերցնելով կգնանք, այնքան որ ճանաչում ենք մեր տարածքը, այդ սահմանը, որ իրենք հսկում էին, իրանք շատ վստահ էին ու շատ տեղեկացված են, ամեն մի սանտիմետրը, ամեն մի մետրը շատ լավ գիտեին։ Բանակի հրամանատարության առաջարկով Խաչիկը ծառայության է նշանակվում Քարվաճառում։ Փիրուզան այսօր մեծ հուզմունքով, բայց աննկարագրելի հպարտությամբ է հիշում իրենց համատեղ կյանքի այդ տարիները։ Նոր էին ընտանիք կազմել, բայց Խաչիկը Քարվաճառում էր։ Ամբողջ կյանքում, ասես, սիրտը երկու մասի բաժանած ապրեց։ Մի կեսով մարտական հնագետելում էր, մյուս կեսով ընտանիքի հետ, կնոջ հետ, ծնողների հետ, երեխաների։ Միանշանակ շատ բարդ է լինել զինվորականիկին, բայց երբևէ չեմ տրտնջացել, այն որ համարել եմ, որ այդպես պետք է լինի, բայց ես ինքս էլ հայրենիք շատ սիրել եմ ու հպարտ եմ եղել այդ բարդության հետ մեկտեղ, այդ դժվարությունների հետ մեկտեղ, միշտ հպարտ եմ եղել, որ ինքը հայկական բանակի մայոր է։ Խաչիկն այնքան քիչ էր տանը լինում, բայց սերն ու նվիրումը, գաղափարական ու հուզական կապը, որ նա ուներ բանակի, զինվորի, սպայի, համազգեստի, խրամատի, դիրքի, սար ու ձորի հանդեպ, պարզապես բացառում էր հակառակ նժարին կենցաղային որևէ զրույց, որևէ քննարկում լինելու հավանականությունը։ Խաչիկը բարձր էր և իր այդ բարձրությամբ այնքան պատկառանք էր ներշնչում, որ դիմացինին էլ բարձրացնում էր։ Եվ հենց սրա շնորհիվ էր, որ ընտանիքում մեկը մյուսի համար հասկացված էին, անկախ իրավիճակից։ Այն հատվածը, որ պետք է ինձ մեքենան անցնել, որքանով ես եմ տեղեկացված, բավականին վտանգավոր տարածք է եղել, բայց քանի որ ինքը նախաձեռնություն է վերցրել, որ պետք է անպայման, եթե հրամանը տրվել է, պետք է անպայման մի կատարածվի, իր հետ շատերն են ոտքի կանգնել, որ անցնեն այդ տարածքով, շատերն են համարձակվել նստել այդ մեքենան, բայց ինքը ընտրել է մի քանիսին, որքան որ պետք է եղել ըստ հրամանի, քանի հոգով որ պետք է անցնելու լինեն այդ տարածքը, բայց բավականին վտանգավոր տարածք և հատուցեի հարվածը, ես խոցել եմ մեքենան։ Հիմա ինչուները թեև շատ-շատ են, թեև ծնողի, կնոջ ու զավակների կիսատությունը որևէ կերպ չի լրացվում, բայց Ավետիսյանների ընտանիքում անգամ ամենածանր պահերին, երբ թվում է այլևս առաջնահելն անհնար է, գիտեն, որ այլ կերպ լինել չէր կարող։ Խաչիկն այլ կերպ վարվել չէր կարող։ Նա գիտակցված էր ընտրել հայրենիքը և այդ ընկալման մեջ ամբողջացրել բոլորին, ծնողներին, սիրելի կնոջը, զավակներին, հարազատներին, ընկերներին, բոլոր-բոլորիս, որովհետև ինքը սիրում էր մարդուն և ողջ կյանքում ապրում մեն միակ սկզբունքով, մարդուն անկախ ամեն ինչից, անպայման սիրել է պետք։ Նաիրա Համբարձումյան, Վոլոդիա Տեր-Աստվածատրյան, Զինուշ։